ովքեր ցանկանում են ունենալ պատշգամբ, այս տունը իրանց համար է։ Ուրեմն Դեֆանսի 77 քառակուսյանոց տարբերակն է։ Բանը, էսի ունի երկու պատշգամբ, բանը, մեկը զալից ու էս մեծ ննջասենյակից է մուտքը, մյուսը բանը, խոհանոցից կարանք նայենք, օրինակ, պատշգամբից, եթե ծաղիկներ բանա տեղադրած ծաղիկներին, ու մեկ էլ բանը, էս մյուս ննջասենյակից կարանք հանգիստ դուրս գանք պատշգամբ, խոհանոցից մենակ պատուհանն է նայում դեպի պատշգամբ, շատ պրիատնի բանը նախագիծ է, մեծ սանհանգույցով, սենց դռնից գալիս ենք, բան, ձախի վրա նախասրահն է, հաջորդը այդ սանհանգույցն ու ննջասենյակը աջ ու ձախ կողմերն է, ու մեջտեղը արդեն բանն է, խոհանոցն ու զալը ոնց որ միասին է, էլի, բանը, երկու կողմից էլ լուսամուտ ունի, համ էս կողմից պատշգամբին է նայում, в общем, այն արևից չի թողում կտրվես, էլի, պրիատնի բանը, հաճելի պրոեկտ է, իմ դուրը շատ է գալիս, ինքը ոչ շատ փոքր տուն է, ոչ շատ մեծ տուն է, 77 քառակուսի, դե 3 սենյականոց նորմալ տուն է։ Մի վայրկյան էս բաները անջատեմ, ամպեր մամպեր էլի, սենց նայենք, ոնց է, լավ է։ Օրինակ ես մեծ սիրով ստեղ կապրեի, իմ դուրը գալիս է։